Հույսը երեխաների համար է, հույսը զգյուղի համար է, Քաշաթաղի համար է, ընդհանրապես Արցախի համար, որ ուզում եմ գաղափարը տարածել։ Առաջինը հենց որ երեխեք այս կենտրոն ունենան որ տեսակ, եւ երկրորդը որ խրախուսեմ արցախցի երիտասարդներին, որ իրենք կարող են փոքր գյուղերում, ոչ զարգացած համայնքներում ինչ-որ հետաքրքիր նախագծեր ունենան։ Ոնց որ իմ օրինակով էս օճառային փոքր սոցիալական բիզնեսի օրինակով կարող են տեսնել, ես շատ միջոցներ չունեի, շատ բան չունեի, բայց ունեի ցանկություն եւ փորձելու տրամադրություն, այսպես ստացվեց։ Չգիտես ինչի, բայց բոլորի մոտ առաջին ասոցիացիան ասում են համով այդ բանն է գալիս։ Բոլորն ասում են Լիլիթ տորթ է։ Գաղափարը առաջին անգամ փորձեցի պարզապես ոնց որ ընկերների առաջարկով։ Էկոլաբ ծրագրի շրջանակներում սեմինարի էի մասնակցում, այնտեղ ելույթ ունեցա ներկայացնելով, թե ինչպես են ոչ բնական օճառներն ու լվացնող նյութերը մարդու առողջության վրա ազդում։ Քանի որ ես դիսերտացիա եմ գրում այդ թեմայով, ոնց որ հետազոտել եմ բոլոր ոչ բնական լվացնող նյութերը, որ կարող են ալերգիկ լինել կամ որոշ հիվանդություններ առաջացնել։ Այդպես է ելույթից հետո ինձ շատերը հարցրեցին, իսկ դու գիտես որն է լավը, կարողանում ես պատրաստել, դրանից հետո ինչի՞ չփորձեմ, որ ոնց որ ծրագիրը հետո միտք ունեի ստեղծագործարանի ու պետք էր որ ֆինանսական մասը ապահովել ստեղծագործարանի համար ու որոշեցի համադրեմ այս երկուսը միասին։ Ոնց որ օճառներ պատրաստել, որ մարդու առողջության համար լավ են, մաշկին լավ են, ալերգիա չեն առաջացնում եւ դրանց վաճառքից ստացված եկամուտով էլ ստեղծագործարան բացել, որ զարգացման կենտրոն ունենանք գյուղում։ 15-ից 20 տեսակ կա, որոնց ոնց որ կեսը մոտավորապես տեղական բույսերով են, դեղաբույսերով, կեսը նյութերով, որոնք ներկրվում են, բայց ուզում եմ, որ բոլորը դառնան տեղական արցախյան դեղաբույսերով։ Քանի որ ես եմ այս դպրոցում սովորել, գուցե այդ մասով երազանքեր, որ ունենալ այն, ինչ որ ես չունեի, նաև, բայց ավելի նպատակ էր, որ երեխաների զարգացմանը խթանել, քանի որ ես մտածում եմ, որ երեխաների միջոցով պիտի լինի այստեղ զարգացումը։ Ամենաճիշտ ներդրումը երեխաների համար ներդրում կատարելն է եւ իրենց օգնությամբ, իրենց միջոցով անել այս ամենը։ Ստեղծագործարանի նորոգման աշխատանքները սկսել ենք անցած տարի։ Եվ նորոգումից անմիջապես հետո արդեն տարվա երկրորդ կիսամյակից սկսել են այստեղ տարբեր խմբակներ գործել։ Բնականը, քանի որ նախատեսված է ստեղծագործական կարողությունների զարգացման կենտրոն լինելու, այստեղ գործում են հիմա ձեռագործ աշխատանքների խմբակներ։ Մենք վերամշակել ենք անցած տարվա օգտագործած տետրերը, դրանցից բացիկներ, տարբեր բաներ ենք պատրաստում, աշակերտները որոշեցին, որ ոչ շատ լավ գնահատականներով տետրերը վերամշակել ու ավելի գեղեցիկ հետաքրքիր նոր բաներ պատրաստել։ Ինչու՞ չէ, նաև բնապահպանական նկատառումներով, այստեղ նաև գործում է բնապահպանության խմբակ։ Շատ մարդիկ թղթերը հանում են, դուրսը թափում են, գյուղը աղտոտում են, այդ թղթերը, որ պետքա թափեն, աղտոտեն, հավաքում բերում ենք։ Այստեղ հենց ամենասկզբից կտրում ենք մանել, լցնում ենք տաք ջրի մեջ։ Թողնում ենք մի քիչ, մի քանի օր կամ մի շաբաթ ավելի շատ, որ թուղթը ավելի քայքայվի։ Քայքայվելուց հետո խառնիչով խառնում ենք, ունենք արթուղ, դրանով լցնում ենք հատուկ ցանցերի վրա, որ ջուրը քամվի, ու դրա վրա ենք դնում ցանց, արտուկով արտեսնում ենք, մի օր թողնում ենք ու հաջորդ օր արդեն եւ բարձում ենք այս ձևի թղթեր ենք ստանում։ Ու կարան գունավորենք, փայլեր ավելացնենք կամ ծաղիկի թերթեր, տարբեր ձևեր։ Ստեղծագործարանում գործում է կամավոր աշակերտներից կազմված թիմ, որ I am the change team-ն է, եւ իրենք թվով 10 են, անցած տարվա ընթացքում 10 են եղել, այս երեխաները մասնակցել են ստեղծագործարանի նորոգման աշխատանքներին, ընդհանուր կազմակերպչական աշխատանքներին, միջոցառումների կազմակերպմանը, տեխնիկային թատրոնն են իրենք անցկացնում։ Ինչ քարապատային մորթի,
Ես էցի, ուրիշ ավել պատրաստ ինչ արեմ։ Առաջին խաղը, որ պետք է խաղանք երեխաների համար, Շատ ուզված ենք։ մանավանդ որ հյուրեր ենք ունենում, բայց դա արդեն սովորել ենք։ Էստա։ Հետևը ընդ ավելի ազատ է համել բանը, որ չենք երևում մենք, այդպես ավելի ազատ է, քան որ երևում ենք համել։ Դա դժվար է։ Չես կարա միաժամանակ համ բերանը աշխատացնել, համ ձեռքերը։ Օրինակ ես չեմ կամ դրա համար բան եմ ավելացնում։ Սեկողերին պրավոդներ ավելացնում, որ հեշտ լինի, էլի, համ բերանը ազատ շարժեմ, համ ձեռքերը։ Կոտորելա։ Հարուստը բազում է։ Նախատեսվում է, որ տեխնիկային թատրոնի ծրագրի շրջանակներում խումբ տարբեր դպրոցներ կգնա եւ ներկայացումներով հանդես կգա։ Ես ինչ ես արել, այ աստված։ Գյուղի տարածքում բավականին շատ կային պատերազմից հետո մնացած այս սնարյադներ են, չգիտեմ, հակահրետանային արկեր են, որոնք որ միշտ երեխաների մոտ եւ մնացած բոլոր բնակիչների մոտ տհաճ հիշողություններ էին առաջացնում եւ այս նոր կյանքի, նոր զարգացման միտք ունենալով որոշեցինք, որ բնապահպանական խմբակի շրջանակներում վերամշակենք այս աղբը, որը երեխաներին օգնեց հասկանալ, որ պատերազմը չի մենակ այստեղ, այլ զարգացումն է նաև։ Այսինքն, այս արկերի մեջ կարող են ծաղիկներ աճել այս միտքը իրանցներ եւ կարծում ամենակարևորը ասվածը, որ պատերազմից հետո ծաղիկներ, անգլերեն շատ հետաքրքիր արտահայտություն կա, beauty for ashes, կոչվում ոնց որ գեղեցկություն մոխիրներից կամ մոխիրների փոխարեն, այս միտքն ենք ուզում իրագործել։ Շատ ակտուալ գաղափար է սա, որ բոլորը կարող են սա անել եւ Արցախ ասելով չպատկերացնեն միայն հետպատերազմական տարածք, այլ միտեղ որտեղ զարգանում են, որտեղ երեխաները ստեղծագործ են, նոր մտքեր ունեն եւ արկերի մեջ ծաղիկներ են աճում եւ էլ պատերազմ չկա։ Որ սնարյադները բերեցինք եւ որոշեցինք բան պատրաստել։ Ինչ-որ տոնածառ պատրաստել, խաղաղության մեջ հանգիստ դրանք էլ մաքրելու համար մենք բերել ենք ինչ-որ մի լավ բան ենք ավելել պատրաստել։ Դուք ողական եք պատկերացնել։ Հավոն, պատկերացնում։ Շատ լավ է։ Երեխեքի ոգեշնչի մի քիչ ոգեբորի դպրոցում սովորելը դիտի շատ տրամադրող չի եղել։ Նույնիսկ իմ համար երբ ես դպրոցում սովորում էի, իհարկե նորոգման կարիք կա, բայց կարծում որ մինչև մենք ներսից չսկսենք ինչ-որ բան փոխել, նորոգումներ, անասիրունացնել, դրսից դժվար թե ինչ-որ մեկը գա ու որոշի մեզ օգներ, բայց հիմա երբ որ մենք արդեն սկսել ենք գործ անել, կարծում շատերին արդեն կհետաքրքրի ինչ է կատարվում այստեղ։ Չեմ կիսում այդ գաղափարը, որ նյութական պատրաստի օգնություն են տալիս, այլ ուզում եմ որ օգնեն միայն զարգացումով, ու նույնն էլ երեխեքի համար եմ ուզում, որ ոչ թե ես իրանց համար նվերներ առնեմ այս գումարով կամ չգիտեմ ինչ-որ բաներ, այլ օգնեմ իրանց զարգացմանը։ Գյուղում իրականում չկար ոչ մի ուրիշ ոնց որ պոտենցիալ այնտեղ, որտեղ մարդիկ կարող են իրենց կարողությունները զարգացնել, երեխաները ավելի շատ, հետո երիտասարդները եւ այլն։ Եվ ես հիշում եմ իմ դպրոցում սովորելու տարիները, որ որտեղ խմբակ չկար, նույնիսկ անգլերենի ուսուցում չկար, չգիտեմ, դժվար էր ամեն ինչ, բայց անհաղթահարելի չէր։ Իրականում ճիշտ չի ասել, որ շատերը ասում են մենք լավ դպրոցից չենք եկել, Ղարաբաղի, չգիտեմ, որ գյուղից ենք, Արցախի, բայց ոնց որ իմ պատմությունը կարա բոլորին խրախուսի, որ ես Գողթանիկից եմ, այստեղ փոքր գյուղը դպրոցում 27 աշակերտ են եւ իմ սովորելու տարիներին էլ կարծում եմ մոտավոր այդքան էին, եւ ես հիմա ոնց որ Գիտությունների ազգային ակադեմիայի կենսաքիմիկոսների ասոցիացիայի անդամ եմ, իհարկե sense բանով չէ, բայց ոնց որ համեմատության համար ոչ թե ինքս ինձ ուրիշի հետ, այլ եթե ինձ համեմատեմ իմ նախկին ժամանակը եւ հիմա Իրականում բոլորը կարող են դա անել, կապ չունի դու որ գյուղում ես ապրում, կապ չունի ինչ պայմաններում ես ապրում, բայց եթե ուզում ես զարգանալ, ուզում ես ինչ-որ բան փոխել, առաջինը դու ինքդ փոխվիր ու դու ինքդ եղի այդ փոփոխությունը, որ ուզում ես լինի, ինքդ քեզ հաղթահարիր, հաստատ կստացվի։
երբեք քիչը խնդիր չի, երբեք սուղ պայմանները խնդիր չեն։ Ծրագիրը թող երեխաներն էլ ու մյուսներն էլ տեսնեն, որ քիչ ձեռքի տակ եղած պարագաներով կարելի է շատ բան անել։ Ինքս ինձ այդ հարցին դեռ չեմ պատասխանել, թե ինչու իրոք կա ու ասես մնացի եւ ծրագիր անում եմ, բայց գիտեմ, որ քանի դեռ անելիք կա, այստեղ կլինեմ։